Ռուսաստանը չի կարող Հայաստանի հանդեպ անել այն, ինչ արվում էր ապրիլյան քարորիայից առաջ, առաջին ԵԵՄ-ը գրում է։ Հարգելի դիտողներ, նյութին ծանոթանալուց հետո մեկնաբանություններում կիսվեք ձեր կարծիքով, այն շատ կարևոր է մեզ համար։ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական գործընկերն է եւ այդ գործընկերությունը երկար ժամկետի համար է։ BBC-ի ռուսաստանկերության ծանր զրույց հաղորդաշարի հետ հեռավար զրույցում ասել է Նիկոլ Փաշինյանը, նշելով միաժամանակ, որ Հայաստանը լավ հարաբերություն է զարգացնում նաեւ Եվրամիության, ԱՄՆ-ի, Իրանի, ՆԱՏՕ-ի եւ այլ երկրների հետ ու հավատարիմ է իր միջազգային պարտավորություններին։ Ուշադրության է արժանի հանգամանքը, որ Փաշինյանը չի օգտագործում ռազմավարական դաշնակի ձևակերպումը, այլ գործընկեր։ Դա կարևոր հանգամանք է հայ-ռուսական հարաբերության ազնիվ լինելու համար։ Ակնառու է, որ Ռուսաստանն ու Հայաստանը դաշնակից չեն։ Ավելի շուտ Ռուսաստանը Հայաստանի հետ հարաբերություններում իրեն բոլորովին չի պահում այնպես, ինչպես կպահեր դաշնակիցը։ Ըստ այդմ կա ռազմավարական գործընկերություն, որը խարսխված է անվտանգային շահերում հիմնարար ընդհանրությունների վրա, ոչ ավելի, ցավոք թե բարեբախտաբար։ Թերևս ցավոք, որովհետև Հայաստանն ու Ռուսաստանը կարող էին ունենալ ընդհանուր այլ տնտեսական ու քաղաքական հետաքրքրություններով շահեր, եթե Ռուսաստանում չլիներ առանցքային մի բարդույթ՝ անվստահություն ինքնիշխան Հայաստանի հանդեպ։ Դա գործնականում անվստահություն է սեփական ուժերի հանդեպ, որովհետև Մոսկվայում հասկանում են, թե ինչքան ոչ գրավիչ են դարձել որպես իսկապես երկարաժամկետ դաշնակից պետություն և որպես միայն Հայաստանի համար։ Փաստ է այն, որ Ռուսաստանը ներկայումս չունի որևէ իրավական խորքային դաշնակից, ինչը վկայում է, որ հայ-ռուսական հարաբերության խնդիրը ամենևին Հայաստանում չէ։ Բայց թե ռուսական և թե նաև հայաստանյան մի շարք ուժեր փորձում են անել հնարավորն ու անհնարը հարաբերության այդ խնդիրների պատասխանատվությունը Հայաստանի վրա թողնելու համար, սեփական, քաղաքական կամ խմբային շահերից ելնելով։ Դա գործնականում այլ բան չէ, քան ոտնձգություն պետական շահի հանդեպ, որովհետև եթե հայ-ռուսական հարաբերություններում կա պատասխանատվության խնդիր, ապա այդ խնդիրը եղել է և գտնվում է ռուսական դաշտում։ Մյուս կողմից, Հայաստանում լեգիտիմ իշխանության, հանրային վստահության ունեցող իշխանության հանգամանքը Ռուսաստանին ստիպում է լռել այն, բայց ուշադրության արժանացնել փաստը, իսկ խոսքն այն մասին է, որ այդպիսի պարագայում բավականին դժվար է սեփական պատասխանատվության հարցում բաց թողումը լեգիտիմ իշխանության վրա թողնել։ Դա հեշտ չէր անել, որ լեգիտիմ իշխանության պարագայում, օրինակ, ապրիլյան քարորիա պատերազմը, որտեղ այո, Հայաստանի իշխանությունն ունեցել է իր տարիների խնդիրը, բայց գործնականում այդ պատերազմը Հայաստանի և ռեգիոնի հետ եղել է անվտանգության և կայունության հարցում Ռուսաստանի հետևողական և գիտակցված հակահայկական քաղաքականության հետևանքով։ Ի վերջո, դա կանխելու համար Հայաստանի իշխանության առանցքային ճիշտ գործունեությունը պետք է լիներ հենց ռուսական այդ քաղաքականության դեմ գնալը, բայց այդ պարագայում էլ գործի էր դրվելու, այսպես ասած, ներքին ընդդիմությունը, ինչն այդպես էլ եղավ։ Համակարգի մի մասը հանուն Ռուսաստանի դեմ գնալով, մյուս մասին համատեղ ուժերով ջուրը լցրին ռուսական քաղաքականության ջրաղացին։ Այժմ այդ մեխանիզմն աշխատացնելը բավականին բարդ է, քանի որ դեռ կա հանրային վստահություն վայելող իշխանություն, և սա Հայաստանի ազգային անվտանգության հիմնարար գործոնն է։ Ըստ այդմ, տվյալ հանգամանքը նաև գնահատման ելակետ կամ չափանիշ է, թե ինչպիսի սպառնալիքներ է պարունակելու անվտանգության այդ գործոնի չեզոքացումը, հետևաբար նաև ինչպիսի հանրային գնահատման պետք է արժանանա լեգիտիմ իշխանության ինստիտուտի դեմ որևէ քայլ լինի, դա իշխանությունից թե ընդդիմությունից արվող քայլ։ Հայաստանում իշխանության լեգիտիմությունը հավասարազոր է հայկական բանակի նշանակությանը։